Շալարից այն կողմ հայ թուրքական սահմանին բամբակի դաշտերն են 1100 հեկտար տարածքով։ Արաքսիափին գտնվող հողերը, որոնք մոտ 30 տարի անմշակ էին, ընկերությունը վարձակալելու տրամադրել է Սպիտակ ոսկու արտադրությանը։ Գագիկ Խաչիկյանը հիմնադիրը գոհ է, բույսն առողջ է, բերքն առատ կլինի։ Մայիսի 15-ին ենք ցանեսա։ Այս բույսը մայիսի 15-ին։ Դա հիմա դու պատկերացրես սրա անկանգալիքը, սա իսկ մի ամսի կան բույսը։ Սրա փարթամությունը նոյա։ Որտեն ծողիկները կան, դրեմից որտեն գոգումը կոմիջ։ Հայաստանում անցած դար 70-ականներից դադարեցված բամբակի արտադրությունը վերսկսեցին 3 տարի առաջ։ Անցած տարի նույնիսկ բերքը հավաքարեցին, բայց ջրի սակավության պատճառով բամբակ քիչ ստացան։ Չկրկնելու համար նախորդ տարվա փորձը ընկերությունը սեփական ջրավազաններն է կառուցել, առուներ փորել, որ մայր գետից ամբարած ջուրը մղի դաշտեր։ Արդեն ունենք պատրաստի 4 պոմպակայաններ։ Ֆինանսավորումը կատարվել է Գագիկ Ծառուկյանի կողմից եւ այս պահին ջրի խնդիր գրեթե չունենք։ Արաքս, Մարգարա, Ռճպար, Այկաշեն, Սիփանիկ։ Սրանք այն համայնքներն են, որտեղ ընկերությունը բամբակ է աճեցնում։ Պարապու Անջերդի հողերին կյանք ենք տալիս, ասում է Գագիկ Խաչիկյանը։ Սեպտեմբեր-հոկտեմբերի սկսող բերքահավաքից ակնկալիքը մեծ է։ Վստահ է 1100 հեկտարից 5-ից 6 տոննա բամբակ է հավաքելու։ Հայաստանում է մշակվելու, հենց ինքը բամբակ հավաքելու ենք, Հայաստանում մշակում ենք, Հայաստանում արտադրանքները տրվելու է։ Ֆորմոնարանները Հայաստանում են ելնելու։ Բամբակը վերամշակելու են Հայանիս գյուղում կառուցվող գործարանում, արտադրական բոլոր փուլերը թելի ստացումից միջև գործված անցնելու է մանվածքային ֆաբրիկայում։ Արդեն գործընկերներ էլ կան։ Մարալիկի ֆաբրիկայի հետ ունենք պայմանագրեր, որտեղ ծուբազարդը մեր ֆաբրիկան, որ պետք է աշխատա։ 3 ռայոնի ֆաբրիկաներ աշխատել են։ Երևանելի ունենք լավ որտեղ մարդիկ, որ ուզում են մեր բամբակը առնեն։ Դաշտերում տեխնիկան հայերն են աշխատեցնում, իսկ ձեռքի գործերը հիմնականում տաջիկներն են անում։ Հարուստ փորձ ունեն, ասում է գործատուն։ Հողը քախանում են, բամբակն անջատում մոլախոտերից, աշխատում են նույնիսկ արևի ուղիղ ճառագայթների տակ, ոչ տապից են վախենում, ոչ աշխատանքի ծանրությունից։ Զարպլատը նորմալ է, 350 դոլար, 450 դոլար աշխատավարձ ենք ստանում գրեթե այնքան, որքան մեր կառավարության անդամները։ Գոհ ենք, որևէ բողոք չունենք։ Շուտով Տաջիկստանից 20 հոգի էլ կգա, գործը շատ է։ Ընկերությունում զարմացած են, որ աշխատանքի մասին իրենց հայտարարությունները հետաքրքրություն չեն առաջացրել։ Արձագանքել են միայն մի քանի արմավիրցի, նրանք էլ թերացել են գործի մեջ։ Ընկերությունը նպատակ ունի եկող տարի բամբակի ցանկատարածությունները հասցնել 2500 հեկտարի։ Հայկ Ոսկանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։